Arabat bayılırsa Dolorix Rasyonel Alayas Hamerutinem İyi bu ne Aselov Hoselov Zerutelov Dorpenk Şatamba. Tıxel Meğrov Asekvor Meğrovna, Polaris kovmi çat silvas, Polaris çat silumek, Polaris hep çat havanumek. Tares papin durale, hapse. İnç mi rafi kerim zek Ah, esel kerim tares. Mi harsutal, Polaris'enek, surçumek, eno surçetiratlam. Ընդմիջում նայես, ընդմիջման ժամա, ինգան ես որ գործի ա, գործից հետո էլ պլանավոր էլ ենք, որ գնանք և զգու արձան, ապսե, դա տեսնենք ստացվելու ա, թե ոչ, այսօր վաբլոգը սկսում ենք, կեսորից, առավոտից ասնացել եմ, լրացնված, այս բաներ եմ թռել, մանգազնում եմ գործեր արել, համերան, դա շատ լավ ամիստում։ Ուսաց երի պարամուս է ստապես հատ համովա։ Շատ ուրախ։ Հիմա մատ հավես հոգսրտեմ, ովա մեկ մինչև գնալը, ես էլ ձեր հետ կսրճեմ ու անցնենք մեր առօրյայի վլոգին։ Ահա երեխեք ջան, ժամն արդեն 4-ը անցավ, այ հիմա դեմքով հա ձեզ ասեմ բարի բարի կեսօր, որովհետև այսօր վաբլոգը այնքան շոգ, որ ոչ շարժվելը տա գալիս, ոչ ասելըդ, ոչ էլ խոսելըդ, մի այդ կարգի շոգ հա։ Ուրեմն առավոտ արթնացել եմ, որ ասում ենք կես կատակով, կես լրջով, բոլորին ճանապարհ էր գործի, մնացել ենք մեր ու տղա, բարեկեցի էր, քննության էր, երեխեն, իրա քննությունը գնաց հանձնեց, եկավ, ասում եմ ազիզ ինչ ես որոշել, ինչ ես ուզում անես, դեռ ինքը տատանվում ա, դեռ օգնեն ասում, չի կողնորոշում, համել 12-3-ը դեր, եսպես ասաց, չի հանցներ, հա, ինքը ին 3-տասարանումա, որով հետև 7-ից գնացել, դրա համար հետև դրա հարցի պատասխանը, գիտեմ, որ շատերի թետաքրքրելու էր, հարցնելու էիք, ասեցի մի անգամից պատասխանը, որ ճիշտ լինի, ու բայ ահա որ շոգ ա, երեկել ենք շատ հավեսով լավ որ ունեցել, այս շոգի հետ դուս ենք եկել, դե գիտեք վլոգում նկարել եմ, ցույց եմ տվել, ինգայի հետ թղթաբանություն ունենք անելու, արել ենք, վերջացրել ենք, որից հետո ուրեմն տուն ենք եկել, ինչ ենք արել, կիսաֆաբրիկատներ ենք սարքել, օրվա ճաշ ենք սարքել, դե ամեն ինչ չէ, ես չեմ սիրում ասեմ ես, միշտ սիրում եմ դիմացինիս, մեծան եմ, ուղարկի երեկ դրամադրություն ես լավ հավես ովտեղն էր, ահագին կատակ մատակ արեցինք,
Շոկ գրակին այսօր Երևանից ավելի շոկ է, վաստնավ ինտիլյատրն էլ չի փրկում, համել մինչև այս պահը որոշում ենք ինտիլյատրից հեռու մնալ, որովհետև անցած տարի հիշում եք, ինչքան ծանր հատուցեցի, այդքան էլ ճիշտ, հետնենք դիտեմ ասելու եք առողջություն, ես էլ կասեմ շնորհակալություն, դրա համար ճշտատանը ինձ իրատեր կա, կանցիթյանը չկա, էն ինչը որ չկա, որոշնայի նման սենց չեմ բարձեն ասեմ, ես չեմ ու ներկայանցնեմ ուրիշ ձևով, ես չսիրեցի ներկայանցման է տարբերակը, ինչքան ուզմա ես ինձ ներկայացնեմ թենց ճոխ ու սիրուն, մեկ աշխարը կլոր այլ, գալիսա ենպիս ինի հատուցման ժամանակը շրջան, որ հասկանում ես իզուլ են էլի, դրա համար պարվիչու մաքուրից ու անկեղծից չկա ոչ մի բան, ինձ հասկանամ ես ովա էլի ինչ գրա, առավոտից էսօր զուտ շպման մեջ եմ, հաճելի լավ օրամ, ոհո, ստեղել ունենք մի հատապս է, դնեմ լվացարանը, հետո սուրջից հետ, սուրջի բաժակի հետ կլվանամ, այս ընթացքը, փորձում եմ հնարավոր ինձևով օգտակար եղածլնեմ ինգային, դա կլնի խոհանոցը, դա կլնի տանը, դա կլնի թեկուս նարեկիս հետ շփվելով, միատ այն պարոնին նայեք էլի, թող ես իմ կոֆեն խմեմ էլի սրտիկ, գետը քեռին գա ու գնալու ենք, ցավը տանի մաման, սիրուն ջան, հե, իհարկե, այսօր այսօր երրորդ լվացքն եմ փռել, դեռ չեմ հասցրել հավաքել, շորեր էլ կան, որ ամեն շոր չի չէ, որ գցում ես լվացքի մեքենան, համել շոգին հավեսա ձեռով նամանավանդ, ոյ, պարզաջուրը սարը ջրով, հաճելիա, մի երկու երեկ անգամ, որ ավել պարզաջրում ես, ամեն ինչ իրա տեղմա հայտնվում, որձը առախոս ես, այս խաղալիքը նարեկիս ասնեմ, ինչի տա պետք ասմա չէ հոքոր, իմ մանկության ամենասիրած խաղալիքն է, ամենահետաքրքիրն է դեր, ասի ազիզ արիվեր ունենք, տեղափոխենք եւ այլն եւ այլն, հասավ չէ հոգոր ջան, դե չէ ուրեմն չէ, ինձ ասել առաջարկելն էր հասնում, ես մեծ սիրով ասեցի, մեկ էլ նայում եմ գրկում ա ու պարկում, ստեղ են էլի ասում, ամեն երեխա իր երեխությունը ունի, վայ, այսօր որոշել ենք գնանք Նևսկ ու Արցան, Դավիթն ասավ համով լինի եղանական, որովհետև տարածքը բաց է, այնտեղ կա հանվոտքի ճանապարհ, համել մեքենայի, բնականաբար ես նախընտրեցի ոտքինը, որովհետև ուզնամ էլի սենց իմ հավեսով քայլեմ, դրա համար ավմալավես մտածել, ասում եմ, հա, դուք ոնց կուզեք, բայց որ ինձ ես հարցնում, ես ոտով գնալու կողմնակիցն եմ, մի տեսնենք իրիկունը ոնց կլնի, ինչ կլնի, ոնց իրանք նենց էլ ես, այսպես ասաց,
Ասեց, որ դուց կամ թե քանի որ ինքան գործիա, ինքնել իրա գործերով, հա։ Տանը պակաս բաներ կային, ասաց, թե դու դուց կգաս կառնես, դրա վրա ժամանակը չկորչի, մինչև իրիկունը հավաքվենք իրար ու գնանք։ Ինձ ամեն ինչն էլ հետաքրքիր է, երեխեք ջան։ Իսկ զգան է, որ ես ոտքս դրի Ռուսաստան, որ արդեն հստակ իմացա, որ ես դե իմ տոմսերը մարտի 8-ին նվերն էր, ինչու եմ նորից ասում, որովհետև ինձ նոր միացող հետևորդներ ունեմ, գրառումներից հասկանում եմ, որ մարդիկ շատ բաները չգիտեն։ Մարտի 8-ին նվերն եղավ իմ տոմսերը, ու այդ ժամանակվանից ես դե մարդ ես, մտածում ես, ուր կարելի ա գնալ, ինչ կարելի անել, օրոտ մի քիչ հագեցած լինի, հետաքրքիր լինի, թե պետ, եթե անկեղծ ոչ մի տեղ էլ չգնայի, այն փաստը, որ մերոնց հետ էին, դա իմ համար ամենաամենանը։ Բայց դրան զուգահեռ, երբ որ հասկանում ես, որ կարաս օրոտել ավելի գեղեցկացնես ու լավացնես, հապա ինչի չանես, որ ում ստեղ դե ես ոչ մի բանի տեղ չգիտեմ, Դավիթը որ ասում ա գնանք, ես ինչ տեղը պահի տակ սենց ծիծաղս գալիս, այլի ասում Դավիթ, եթե հարմար ես գտնեմ, որ գնանք, ուրեմն գնացինք, ես ինչ իմանամ, կատակով ասում հո մի քանի անգամ չեմ գնացել եկել, որ ասեմ գալիս եմ, թե չեմ, իմ համար ամեն ինչն էլ հետաքրքիրը, որտեղ մամայիս տարածա ալնեմ, այդ պահին չի զանգում, այ Իզբորսկ մամայիս տարելա, բայց այդ լիճը չէին գնացել, այդտեղ զանգեց, հետո Իզբորսկում ծաղիկներ կային դուս եկած, մամաս գիտեք շատ շատ ծաղկաս էր, հա, նորից անգեց, ցույց տվեց, ու գրառումներում էլ աչքովս ընկավ մի քանի գրառում, որ մարդիկ նկատել էին դա, ու Դավիթին բնութագրող բառերը այսպես էին շարադրել, որ ինքը շատ ծնող հարգող, ծնող սիրող տղա է, բա ապրեք, որ նկատել եք, իրոք դա հենց տենց էլ կա, որովհետև ոնց բացատրեմ, իմ պապան ավելի շատ ստեղա, քան Հայաստան, այդքան արդեն ամեն ինչ խոսում ա, ինձ թվում ա, էլ կարեք չկա երկարացնելու, ու ասել եմ այն սկզբից ընդհանրապես դեմ էր նկարահանմանը, հետո որ վերջերի տեսավ իմ աշխատանքի բնույթն էլ սա է, կամաց կամաց աստիճանաբար հարմարվեց, հիմա մեկ-մեկ էլի պահի տակ, բայց ասես հասցնեմ ասի, ասում ա դե հերիքա, շատ մի նկարի, ես էլ կատակով ասում եմ, դե աշխատում եմ, այ ախպեր, ոչ չնկարեմ, այդքանը, այսօրվա շոքը երեխեք ջան անտանելի ա, օյ, բայց մամայիս հետ զրուցում էի, ասում ա մեր մոտ էլիս է, և ու տամպերը կուտակվել են, ուրվորը անձրև կգամ, եթե ոչ կարգուտ, որ ախր ինչքան էլի, ինչքան կարելի է, հիմա այս ասուրջը սխմեմ, մի հատ պիլիսոս եմ, փոշեղան եմ, հայերենով ասած, երեխեք մեկ-մեկ ստացվում ա պահի տակ, որ զգում եմ հայերեն չեր ու աշխատում եմ, ես ինչ շտկեմ, որովհետև ճիշտը շտկելն ա ու մաքուր ասելը, այդքանը,
Oraya sınav enantını şahat. Şahat hacelya. Şahat şahat yerçanikem. Şahat intilav emuzgun. Kvartirayı çok batterin. Arten hasreti harmar ve ötten. Biz kanla. Hiç hastam. Doloriz. Orba araçın sürçler, որ մի քիչ հաճույք կոփխմեցի, ժամը մեկը անցեր, ինգանե կավնդ միջում, ինքը մի վարկյանում հասկացավա, սա կոֆե չես խմել, ասի չէ են քան շոգա, որ ուզում ես խոհանոցից փախնես, բայց թե որ գիտես, մարդիկ էլ գիտեն, դու տանն ես, չես ուզում էլի փախնես, ուզում ես ամեն ինչ տեղը տեղի լինի, լավ լինի, որ իմ հարազատներն էլ իրանք լավ զգան։ Այդքանը, երեխեք ջան, ստեղ բարեկամներս են ինձ զանգում, մի հատ մի քիչ իրանց հետ շփվեմ, հետո խանութ եմ գնալու, երևի պիտի օրուշկա կգնամ, շատ եմ սիրում պիտի օրուշկեն ես, ինգային կատակով ասում եմ աշխատել, ներ աշխատել, պիտի օրկում կաշխատել, ասում եմ օրինակ, ինչ, ասում եմ, չգիտեմ, այդ խանութը ինձ ավելի գրավեց, իրա ամեն ինչով, այ, լյուծինով էլ, որ գնում ենք դենց խանութ, նիկային ասում եմ, ավելի լավ գնի, գնանք պիտի օրուշկա, քան մագնիտ, ինքն էլ ասում էր տարբերություն չկա, ուզում ես գնանք պիտի օրուշկա, բեր գնանք պիտի օրուշկա. Ինչ շատ էիք ասում ֆիքս պրայսի մասին, հաճելի խանութա, լավ խանութա, բայց մեր Հայաստանի ապրանքները համաձայնեք, սպասքի մասին այլի խոսքս, համաձայնեք, որ լրիվ ուրիշ բան են, այ ընդեղ լյուզինով մի հատ սրճեպ տեսա, մտածեցի, մեկ ուզում էի նիկային ասեի վերցնեինք, հետո մտքումս մտածեցի, ասի չէ, երևի, եթե ստեղ սենցա, Դավիթանց մոտ քաղաքը մեծա, ավելի լավը կլինի, սենց աչքի տակով պրպտում եմ, նայում եմ, չկա նման սրճեր, մեծ մեծ հաճույքով կուզեի առնեմ, այն էլ ափսոս, բայց թե ոչինչ, ոնց կլինի էսա, որ օգոստոսին գնանք Երևան, այնտեղ մի խոսքով սիրելիներս, համ զրուց եմ, համ տները հավաքեմ, հետո որ խանութ գնամ, բնականաբար ձեզ էլ իմ հետ պարտադիր եմ տանելու, գնացինք։ Երեխեք ջան, դուրս ենք եկել, կամ անց գնալու։ Գնանք դեպի պիտի օրը չկա, մեր գնումներ նամենք, գանք տուն, տեսնեմ ինչ ենք, անելու ինչ ենք պատրաստելու, եղանակը մի քիչ քամոտ էլ ա, բայց տանը, բնականաբար այս քամին չկա, դրսում էլի գոնե, մի քիչ տավա, Ալեքս, Կարելու սպանման չկա, բարոս հետրակի էլի Ինգակերակինը, իմ համար ամանը ալեք, սրարես ճան, կես եմ նախիրում ամանը, որ դամ կես հետուս տանես տպրոց, չէ մամջան, կտգինս թերավոն մոտ, անսաց, կուշ կտգինս ուչ ճարտես, համաթան, համ եսեր եմ ամանյան, սուկեր կարոն պարմեր, կեսոր իսկը գետի օրեր, ունել ապսոս մերոնք գործին։ Իսկարով սոքեր արնեմ,
Դավիթնել ասում եմ մենք չեք արանք էլի ոտ-ոտ գնանք դե մոդիկա ասավ չէ առանձինց պետք չի դրա համար դա եթե չէ ուրեմ մի բան գիտի որ ասում է առանգի մեջ դիմանք խանութ դուրս կասեմ Հետճան առակ գնում է ստույց տա ու անցնենք հաջորդ սորձերին ուրեմն անձերոցիկ եմ գնել որ միս պետքա վարունք լոլիկ հավ ու բուսա յուղ հիմա կամանց տեղավոր են նախապատրաստվում եմ ընթրիկ պատրաստելուն որովհետև հստակ գիտեմ որ գնալու ենք Միրսկու Արցան այնպես որ վերջացնեմ որ մերոնք գան հաց ուտեն ու գնանք դե ինչ գնացինք հա պրծի շտարա զբաղվենք որ հետո գնանք հա Ահան, ապրես, երեխեք ջան, ստեղ մի քիչ էլ զբաղվենք դասերով, որ եղածը չմոռանանք, մանգալը, հա, սրտի կստիր, մանգալը, մանգալ, բայց ունեցածն էլ պետքա չկորցնենք, անընդհատ պարապենք, վեր հիշենք, ավան մեր չկորցնենք մանգալուց, մի խոսքով, տրամադրությունը լավա, Ահա, իմ շատ սիրելի բաժանորդներ, ինգան, իմ համար ամանակով, Եթե դասերդ լավան ես, աման կնվիրի, քեզ ինգան, գնացինք. Ոնց? Վսյո, գնացինք. Այսինքն, որ ես գնացեի, նա համար թողեց? Հա, վսյո, գնացինք. Դե, այլի սկսենք տարելի. Սկսեցինք. Երեխեք, այ կհիշեք, որ առավոտվա կողմն է, որ ասում է, գնում ենք Միևսկու Արձան, Նարեկ ջան, հա, ճիշտ եմ ասում սրտիկ, Եկել ենք, ստեղ տեսեք ինչքան մեքենաներ կան, դիտավորյալ հովին ենք եկել, որ ոտքով քայլենք, այն դրոշակների մոտով, կարող ենք մեքենան գնալ, տենց մի անգամից գնայինք Արցանի մոտ, բայց չուզեցանք, որ ոտով քայլենք, հաճելի ալավա մանավանդ, որ երեկոյան կողմա, հենա մերոնք գնում են, ես էլ մի քիչ նկարելով գամ, օդմակուր, հով, զով, հավեսով, տրամադրությունը ստեղը շատ լավ ու հավեսով մեր օրերը անցնում են, շնորհակալ եմ Աստծուն առաջի հերթին, շնորհակալ եմ մերոնց, որ մեր համար սենց սիրուն երեխեք տեսեք անգամ վերջը հասկացակ, անվասայլակի տեղել կա, ինչը ողջունելի է, եղանակը շատ շատ լավնա, շատ հավեսովա, ոթը շատ մաքուր, ծառերի մեջ, սիրոն, հա, Լավնա չէ ինգա շատ Հոտով գնալը ճիշտ է Լավնա Ոտմակուր սիրում Հայթավես աստարը
Ten nasıl sinçi tabere. Terev nere inçe takskira. Ay mer mot mi hat kolka e iran teluk en asım. Sıra terev nere vants or et teluki naman elni. Ay en apa en el ota ota pari gaz istes. Tesas. Oh, ինչ ով է սա? Հա, բայց թե ռիսկ այն ա մի քիչ, չէ՞։ Նա նստած է, ազիս։ Հա՞։ Նստած է, չէ՞, բախում է։ Ես թվում ա ես էլ կվախենամ։ Նարե կսկար մրել ա, վարվել ա, արևից տարքի։ Սիրուն հոգորի սիրուն տղա հոգորի պատկեր բալա վայ երկու երկու է այդ դա մի քիչ արդեն վախենալ է իրալ հետ ծրուցելով հավեցով դինում են Նարեկս ու Ալեքսես հերասեք ջան շատ շատ հավեցով չեք բրազում ժողովուրդ այսամ ջան գրաս բորո պծեց կծեց հա Օ՜, ինչ է տակրքիր ա։ Շատ է տակրքիր ա։ Դու կնստես։ Կարելի ա։ Հա։ Դե առաջ։ Я боюсь։ Не, я не боюсь։ Ալեքսան շշպրտես անկած։ Պերտո պրակի մեջ։ Պես դնենք ստեղ։ Ավի փտիկս։ Հովես փոսերեն միջով քերին գա։ Հա ցավը տան։ Սա կգա քերը։ Ահա հենա ինչ հավեսով։ Դե երրորդը։ Չէ, երկուսն են։ Էդ ինչ է սա նմազիս։ Դուխի։ Էլի նվերներ է ստացել։ Մամա, բանեք որտեղից իմ համար դուխի։ Իմ կրասավ չգնարեքին։ Իր անկերուհիները դուխի են նվիրել։ Բայց ինչ են ինձ նվիրել։ Օ՜, Նարեկ, հոտը լավն էլ է, գիտես, ազիս։ Մամա, ինչ է հիկա։ Հա։ Մամա, բայց ինչ են ինձ նվիրել։ Իմ համար։ Քեզ էլ կնվիրեմ, որ մեծանաս։ Նարեկ։ Բայց մի հոգի ա նստած, չէ՞։ Օհ, վայ աստված ջան, չէ։ Նորից ջան։ Ես ընդանում եմ, որ այնա հոգին ու գնա։ Չէ, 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 դա մտա ընդ գնա։ Ախենալու աստված, այ այդ մի բանը մի հետ։ Այ ինչ ավ է սնակը։ Անտարի տնակը։ Ես ինչ նա իրանց լավին այդ։ Տուրիստիկի պորտալ, Պսկովսկի օբլաստի։ Ոնց ա, չէ՞, ասում Ռասիան ա, չի նայեցես ես։ Ո՜, ինչ տովնո։ Ես պահին ես հովը որ խփում ա հենց գիտեմ Ստեփան ավանը Կարաս ամեն օր դաստե որ քեզ զգաս Ստեփան ավանը Շատ շատ լավ տեղ
Աստիճաններ էլ կանց հասկացա, հա? Ժամը 9-ն անցա մեր մոտ։ 9:30-ը։ Ես ձեր մնացած տեղի հակառակ թևնա, չէ՞։ Ինչ էլ ուժ եղան, չէ՞, սրացեն այս պարաշուտի օդապարիկի։ Հեքնեն սիրուն ամայրամուտը, մեզ հաճելի ամայրամուտը։ Ձեն է կորավ։ Իչ է մորդան։ Ապեղ է սեկն ստի։ Սարձ է մարդիկ է կոչվում է սարձ է։ Ինչ։ Սարձ է մարդիկ։ Սարձ է մարդիկ։ Են կոմից էլ են տես կալիս պաստորը։ Դավիթը որ ասում էր։ Հա։ Առաջանակ ու կասամ։ Այո, թապարիկա հագինի չավ, էլի նորից։ Գնաց, պտտվեց, հա, եկավ ընդեղ, չէ, ես ենց լավն ես, ես էյով, այ ես կոմից էլ ակաղաքը, ինձ սիրուն հաճելի ձևով վերևում, հենա, են էլ մեքենաները, Դավիթը սկզբից հարցրեց, ասմա ավտոով գնանք, թե ոտքով, բնականաբար ոտքով, հաճելի ա ոտքով քայլելը։ Այս արձաններ, Դավիթն ինձ ասում ա գնանք Նևսկի արձան։ Ինգան էլ ասում ա։ Այ են վերևին է, ինչ հատեն ասում։ Հենա օդապարիկը կարդին իչավ։ Ինձ նենց է տաքսքիրա, որտեղ այշնելու նարեք օդապարիկը։ Են բացապում, չէ։ Ուզպես նստենք նա։ Ես իմ ասիս չէ։ Ինչքան սիրուն աստեղից պսկով ներևամ։ Հաճելի ա ու շատ լավ ա։ Ես էլ իմ սիրուն տղերքը։ Նասմի։ Նաս։ Կամար ճարտում ես։ Ասա նաս։ Նաս մի նաս։ Սնիմա ես։ Սնիմա ես։ Սնիմա ես։ Սնիմա ես։ Սեբի նան ես։ Սնիմա ես։ Սիտա։ Դե դիչ։ Թողնա։ Թող, թողնա ռեկին, Ալեքս։ Ինչ ագրեց։ Մամուն են բանից էլ դողը խաբույի։ Մամուն են բանից էլ դողը։ Ինչ ագրաս, նարջան, դա բարձր կարդա։ Մամուն են բանից էլ դողը խաբույի։ Լոտոր ես էլ տենա։ Եթե վեք հացք ենք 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 ենք
Այդպես կհոգի են, թե երեք։ Երեք հոգի են։ Հասել ենք Արցանին, ստեղ գրառում է ռուսկին վոյնը։ Ռուսկին վոյնը վելիկոմ կնյազ Ալեքսանդր Լևսկը մատ բլագարոդի պատոնտը։ Այս են ձլաշատին վոր։ Չի եմ հերևը։ Դե բերեք փորձենք նկարվենք։ Մեզեք էկելա մեզ մոտի։ Ստեղ է հավեսով նկարներ ենք նկարյում, ու է են մեկն արդեն իչավ, չէ աս տենց մի աս, ծավը տանի հոգոր։ Մարդու մասին հոգոր, պարաշուտի մասին։ Հոգոր մեկ-մեկ աչկով արը։ Այն արեք ճան։ Հավես։ Մեղացել եմ, նայն կոմ գնալ։ Ինձ արի ցածած մեղացել։ Մեղացել եմ, բայց չեմ։ Ինչի՞։ Մեռավորի։ Անտեղ ավտոբուս, հա, հա։ Չէ, չէ, չէ։ Չէ, չէ, չէ։ Всё, ըհե, կահա դինե մարդ կա։ Լավ։ Ես էլ ճոտը ջոգեցի դեմքը ծանոթ։ Էտով ա ու տեսա։ Էրս։ Ուրա։ Ո՞րտեղ տեսա։ Էնա կայֆերով գալիս է։ Պապա։ Հա։ Հա։ Մերախեք։ Հավես նկարներ անելուց հետո, ֆենց որ նայում ենք լրիվ քաղաքը։ Հավեսով երևում է ստեղ էլ աղջիկ նշնիկի հետ, սիրուն նշնիկը։ Խնդրեմ։ Են սեփական տների թաղամասան են կարմիր տրիչներով։ Առաջ դուզ մեի հողամաս դուզ մեն 300 հազարով։ Երեխեք, հաճելի լավ հետաքրքիր ժամանակ անցկացնելուց հետո էլի ոտ-ոտ իջնենք ներքև, տեսեք մարդիկ նոր են գալիս, բայց արդեն մոծակները շատացան, երևի մի 40 րոպե ու ավելա մենք ստեղ ենք, համել տուն գնանք, որ Ալեքսիս քնի ժամը շատ ցուսանա։ Համպես որ լավ է, հաճելի է, վերջաբանի մասին, օրվա մասին դեռ կհարցնեմ, ձեր հետ ասեմ, խոսամ, զրուցեմ, շատ մաքուր, շատ գեղեցիկ, սիրուն տարածք է, անգամ աղբար կղներ կա, սիրուն դրված, տեսեք մի հատ ավելորդ ծխախոտի հատիկ կլնի, արևածաղկի սերմերի հատիկներ կլնի, ոչ մի տենց բան չկա, շատ շատ մաքուր տարածք էր, ինչը որ ողջունելի է։ Դե ինչ, իջնենք ներքև, նստենք մեքենա ու դեռ կզրուցենք։ Գնամ Ալեքսիս երեկոյան խնամքն անենք ու պարկի, հետո կզրուցենք։ Ասել ես մի կողմից, երեխեք ջան։ Իչանք հավեսով։ Շատ շատ լավ է։ Նայ, Դավիթ Ալեքսի ուսինա ձեռը գցել, նարեկնել ձեռը բռնել, ինչ հետաքրքիր է։
Παράσου, τέλεια ζηδό, θα πάρει, κάλεξτε. Και σου δεν τέργναν καλά αυτά, άλεξτε. Che love yes che sa scazza un zarro nella love su da volte certa che c'è mozzata ha shotte ne mozzacne shot shotte mozzacne tens halveste sa Ու դեռ հլա էլի նոր գալիս են, այդ ես, հետա կրքիրա, տեսակ է ուսակ ես մասում էր կան, սիրուն հավեսով նստարաններ, էլի մակուր, տարածքը, պայեխլի, դե պայեխլի, Ay, en comna. Caro te lei. Senza te salami. Ուրեմն սիրելիներս, արդեն համարյա թե 10-ից կեսա. Մենք տուն ենք եկել. Բավականին տպավորված, բավականին հաճելի. Հետաքրքիր զգացողություններով, քանի որ օրորի ավելի, այսպես ասած, լավ անցնում մեր ժամանակը, ավելի հետաքրքիր անցնում մեր ժամանակը ու էլ ավելի հագեցած են անցնում մեր օրերը, ուրեմն եկացես ժամանակաշրջանից սկսած, Երբ որ արդեն մի քիչ կարոտները իրարից առանք, ինձ շատ-շատ հետաքրքրեց, որ ես գնամ թանգարան, որովհետև օտար երկրում թանգարան գնալը, ինձ թվում է դա մի ուրիշ հետաքրքրություննա, չէ՞։ Ես հարցրեցի աղբորս, հարցրեցի ինգային, իրանք այդքան չգիտեին, որը ճիշտն է ու անկեղծ, ես այդքանը կասեմ, այդ ձևով կասեմ, հետո հարցրեցի Նարեկիս, Նարեկս, թե դպրոցակաները խայա, ինքը ավելի տեղեկացված, ավելի այդ ամեն ինչին քաջատեղյակ ծանոթ, Երեխայա, ասմա, որ հոքոր, ստեղ են ինչ-որ դուզ մեջ չկամ, նմանատիպ հետաքրքիր ժամանցի վայրեր կան պիծերուն, Սանկտ Պետերբուրգ, իրաբարով էլ ասեցի, ասմա պիծեր կատենց լավ մուզեի, բայց թե ստեղից պիծերել տարածությունը գիտեք, ինձ թվումա իմաց չկա մանրամասնելու, իմաց չկա, սենց երկարբարակ ասելու, թե չէ ինչ վերաբերվում եմ թանգարան գնալուն, իսկ սկզբանը ինչ շատ շատ հետաքրքիր եղել, որ օտար երկրում տենաս ինչ ձևի, ինչ էմոցիաներ կունենամ, ինչ հետաքրքրություն կունենամ, երբ որ գնամ թանգարան, օրինակ այտեսեք, որ գնացինք Իզբորսկ, երևի թե իմ բախտից էր, որ գտա մի հատ շահոթին աշխատող մարդ, որոտեղ ինքը ասեց 40 տարի ու ավել, ուղղակի ես կեսից ենքան էի կլանված իրան լսում, որ կեսից սկսեցի նկարահանել, ինքն ասեց 40 տարի ու ավել աշխատում է այդ խրամը, ու բավականին հետաքրքիր տեղեկություններ ասավ, այն որ ամեն չնչին թվացող մանրունքներ իմ համար շատ հետաքրքիր էր։ Հիմա ստեղ էլ որ եկա մտածում էի այ Երևան հրապարակից ոնց կան չէ հատուկ տուղեր, որ նստում եք, գնում եք, իրանք
իրանց գիտով տանում են մարդկանց, բացատրում են, ասում են, ծանոթացնում են, մտածում են, ստեղ էլ կլինի հենց մի տեղ, նարեք իս հետ կգնանք, են էլ, ոնց հասկանում եմ, չկա նմանատիպ տեղ, ես գիտեմ, որ Պսկովում ունեմ ինձ հետևացող հետևորդներ, եթե գիտեք նմանատիպ ծառայություն, որ կարա օգտակար լինի, սիրով կընդունեմ, հետաքրքիր է, հաճելի է, շատ շատ հետաքրքիր է, ինձ ուղղությունը տվեք, մեծ սիրով ու ուրախությունով կընդունեմ, իսկ ինչքանով որ Google-ում փորձում ենք, Boise-ը եմ տալիս, նայում եմ, տարեկիս եմ հարցնում, էլի ծանոթներ ունեմ, հարցնում եմ, իրանք ասում են, որ չէ, դենց կա օրինակ Լենինի թանգարանը, որ իմաստով օրնա, ես ինձ չի հետաքրքրում այդ թանգարանը, եթե անկեղծ, իսկ ես սիրում եմ անկեղծությունը, ինձ ուրիշ ավելի ուրիշ մոտիվներով, այսպես ասած, մոծակները կտրում են մի այլ կարգի, արդեն սկսվեց տեղեր մոծակի շրջանը, ինձ ավելի դարին ժամանակակից, ավելի հետաքրքիր ձևով, ավելի ուրիշ ուղությունով թանգարանա հետաքրքիր, թե չէ, Հելենինի պատմությունը ես իմ երկվանից էլ գիտենք, իմ աստել չկա, այսպիսի բաներ, իսկ ընդհանուր տեղը տեղանքը լավն էր, հաճելի էր, օդը մաքուր էր, մի տեսակ ոնց որ սենց լիցքաթափվես ու տուն գաս, մանավանդ այն դեպքից հետո, երբ որ ողջ օրը կարելի ասած տանը մենակ ես լինում, քանի որ տան մյուս անդամները աշխատում են, ճիշտ է, ես իմ համարելի իմ գործը գտնում եմ, վերջը, մաքրել, էփել, պատրաստել, լվանալ, հավաքել, ինչ ոնց կանեի իմ տանը, նույնն էլ ստեղ, ես էլ իմ երկրորդ, երրորդ տունն այն տարբերություն, իմ համար շատ շատ չնչին տարբերություն կա, ես իմ չափը գիտեմ, ես իմ չափի սահմանը գիտեմ, գիտեմ ինչի մեջ կարամ մտնեմ, ինչի կողքով կարամ անցնեմ, այսպես ասած, ու փորձում եմ մի օգտակար բան անեմ, այն երեք գառնի երախեի պատրաստել, տնեցիների հավանությունը շատ եղավ, դուրս եկավ, որովհետև ցանկացածիս էլ հաճելի է, չէ, որ պատրաստածդ գնահատեն, ասեն համով էր և այլն, և այլն, և այլնը փորձում եմ, քիչ օգտագործեմ, հլավոր չի ստացվում, բայց աշխատում եմ այդ ուղությունով, իսկ ընդհանուր օրը շատ, շատ լավ էր, շատ հագեցած էր, ինչքան ճիշտ է ամեն օրը, աչքիս առաջ, այս տեսարանն է, բայց ոնց են ասում, չեմ էլ հոգնում ես այդ տեսարանից, որովհետև դեռ սենց շատ խիտ, խիստ կարոտով իմ Ստեփանավանը ինձ դեռ չի կանչում, դեռ ուզում եմ մերոնց մոտ մնամ, դեռ ուզում եմ իրար հետ հաճելի ձևով օրեր անցկացնենք, դեռ ուզում եմ իրար հետ շփվենք, քանի որ մենք հարց ու տալ չեմ ասում քուր ու ախպեր, ստեղ ուրիշ մոտեցում է, քանի որ մենք հարց ու տալ այնպիսի հարաբերությունների մեջ ենք, որ մուննած մուննատ կոչվածը մեր մեջ չկա, հույս ունենամ չի ելնի, մի բան իրան դուրս չգա ինքը կասի, մի բան ինձ դուրս չգա ես կասեմ, իրար հետ կորոշենք, ինչ էփել այսօր իրար հետ կորոշենք, օրինակի համար առավոտ որ գործի գնալուց կրմի, ասեմ ինձ այս ինչ բանը ուզում եմ անեմ, օրինակի համար կուզենամ դարակը մաքրեմ խոհանոցի
կարամ մաքրեմ ինքներ ինձ ասում հաշվի դու քո տանն ես ոնց գիտես նենց էլ արա ես էլ ինչոս որ կարամ եմ ուզում եմ թե կուզմի պու ջուրվանով բայց օգտակար էլ նեմ որովհետև պատկերացնում եմ էլ իմ արդ աշխատանքից հոգնած չարտված կա մի հատ էլ տան գործեր այդ արդեն չափից շատ շատ ա բայց թե այդ ա ուրիշ երկ լավոր չկա իսկ ընդհանուր երեխեք ես որոշել էի այ որ Երևան էլ որ գնում էի միշտ ասում էին այնպես պլանավորեմ որ թերապիաներից հետո այսինքն շաբաթ գիրակին կարողանամ տենց մի տուրի հետ պայմանավորվեմ գնամ ինչ որ Հայաստանում մի հետաքրքիր տեսարժան վայր թե Հայաստան շատ շատ տեղեր արդեն ըղել եմ ես երազում էի որ գնամ օրինակի համար Արցախ ցենց հետաքրքիր պլաններ ունեի բայց հետո կախմանք էտ է ինձ թվում ա շարունակությունը պետք չի ասել իսկ ստեղ գալուց առաջ պլանավորել էի որ Նարեկիս հետ կգնանք տեղ կգնանք ընդեղ այն էլ գիտեք ցանկացած հայ մարդ հայ օջախի մարդ իր հյուրին ուզում առնի բարեկամ ուզում առնի հարազատ ուզում առնի կողքի անծանոթ բայց իրան հյուր եկած մարդ կուզենա չէ հյուրասիրի էս ու տեստով են ու տեստով բայց այն որ այդ խորովածներից արդեն հոգնել ենք որովհետև նույն բանը անընդհատ ոնց որ արդեն ուրիշ հետաքրքրություն ես փնտրում ուրիշ ուղղությամբ ես ուզում գնաս ուղղակի որ ուղղությամբ ես որ կուզենամ գնամ ստեղից ընտեղ է կիլոմետրներ ա և ամ իմաստ կլինի որ ես քանի հետ մի հատ էլ այդ արդեն կլինի կոնկրետ ուղղություն տալ դրա համար դա կթողնենք հետո մի գուցե մի անգամ ստացվի այնպես որ ամուսինս էլ իր արձակուրդը դասավորին է ընտանիքով գա մենք մեր մեքենայով ախպերս իրա ու մի երեկոյան կողմ որոշենք օրինակի համար գնանք Սանկտ Պետերբուրգ բացվող մոստը նայենք ես նայենք են նայենք այդ բոլոր բաների մասին ես էլ գիտեմ ուղղակի համ տարածությունը համ էլ հարցեր կա որ չի ստացվում դրա համար էլի գոհեմ էլի շատ շատ շնորհակալ եմ Փառք Աստծուն անցած տարի ես ժամանակ ես անգամ մտքիս ծայրով չի անցել որ տեսնես մյուս ամռան ամիսները ես ոնց եմ անցկացնելու բայց տեսեք աստված ինձ ձևի օրեր պլանավորեց իմ համար ու ինչքան հաճելի ու հագեցած օրեր ենք ունենում այնպես որ մի հատ անկեղծ միտք ասեմ մի գուցե շատերի համար ծիծաղելի կթվա մի գուցե որոշների համար էլ սենց անհավանական բայց ինչքան ասում ես Տեր Աստված գողեմ քեզանից շնորհակալ եմ որ ես ունեմ ընտանիք որ ես ունեմ Ալեքսի պես թանկ բալան հարազատներ պես լավ հարազատներ որ ես կամ ապրում եմ շնչում եմ այդ չտարով բարերը մի քիչ ես օգտագործում աստված հաճելիորեն զարմացնում ա քեզ ու այսենց օրերը թագեցած իհարկե հարազատների միջոցով օրերը թագեցած ու հաճելի ա դարձնում այնպես որ բերեք համաձայնենք նրան որ այո աստղագործերն անկննելի են ու ամեն ինչում կոնկրետ իմ կյանքում ամեն ինչում աստղագործերը միշտ կան այնպես որ շնորհակալ եմ աստծուն շնորհակալ եմ իմ հարազատներին շնորհակալ եմ նաև ձեզ որ մեզ հետևում եք Սիրուն հաճելի ձևով գրառումներ անում
Եվ հենց այս գեղեցիկ նոտայով էլ տեսանյութը սահմանափակեմ, քանի որ դրսում արդեն կարգին մութ է, սենց ասեմ, ձեզ ասեմ բարի գիշեր, կհանդիպենք վաղն առավոտյան, բարի խաղաղ գիշեր, բոլորիս։